di origine armena che adesso vive in Armenia e abbiamo deciso di venirlo a trovare e di venire... È facile spiegare i motivi? No, perché poi i motivi li devi dire. Sono italiano, vengo da una città vicino a Torino, mi occupo di psicologia e collaboro con l'università francese per la realizzazione di alcuni documentari su argomenti vari. Qui in Armenia stiamo cercando di svolgere un lavoro che speriamo sia il più possibile aderente alla realtà vissuta dal popolo armeno riguardo alla guerra del Karabakh e soprattutto speriamo di dare idea di quello che è stato, di quello che è e di quello che il futuro riserverà a questo Paese il più fedelmente possibile. Per questo ringraziamo moltissimo tutti quelli che per svolgere questo lavoro ci hanno aiutato moltissimo, tra cui Ruben e altre persone che hanno reso possibile il nostro lavoro. Ringrazio tutti. Ժանկարլո Բուրակո, ապրում եմ Թուրինի մոտ, զբաղվում եմ հոգեբանությամբ։ Համագործակցելով ֆրանսիական համալսարանի հետ իրականացնում ենք բազմաթիվ ավերակական ֆիլմեր։ Այստեղ Հայաստանում նկարահանում ենք վավերագրական ֆիլմ նվիրված Հայաստանին, իր խնդիրների և կոնֆլիկտների մասին, ինչպես նաև Ղարաբաղի շարժման մասին։ Մենք հույս ունենք ազնվորեն ներկայացնելու այն ամենի մասին, ինչ տեղի է ունեցել Ղարաբաղում և ինչ կատարվում է այսօր Հայաստանում։ Մեզ շատ էր հետաքրքրում հայ գաղափարախոսությունը այսօր, որը կազմում են հետագայում գործելու համար, այսինքն զարգացնելու պետությունը։ Այս ամենի համար ցանկանում ենք շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր օգնեցին մեզ, հատկապես Ռուբիկին և Մալուին, և նրանց, ովքեր հնարավոր դարձրին մեր աշխատանքը։ Je m'appelle Robert Rossi, je suis chercheur en histoire contemporaine, je viens de Marseille en France. Le but de ma visite ici, c'est parce que nous avions à Marseille un camarade d'école qui a participé à la guerre au Karabakh et c'est le motif principal de notre visite, pour faire reconnaître aussi un conflit qui est très peu connu en France. La France qui d'autre part est très intéressée par le problème arménien car il y a énormément d'Arméniens qui vivent en France et c'est un sujet qui intéressera non seulement les Arméniens mais aussi l'ensemble de la population française. Մարսել քաղաքի ժամանակից պատմության ուսումնասիրող Քանի որ ես ունեմ այստեղ իմ դպրոցական ընկերներից, որը մասնակցել է Ղարաբաղյան շարժմանը, իմ այցելության նպատակը այն է, որ ծանոթանամ ինչ է տեղի ունեցել այս պատերազմի ընթացքում Հայաստանում և ծանոթացնեմ իմ ժողովրդին։ Քանի որ Ֆրանսիայի բնակչությունը հետաքրքրվում է դրանով, կարող եմ ասել ոչ միայն Ֆրանսիայի ժողովուրդը, այլ նաև հայերը, քանի որ Ֆրանսիայում շատ հայ բնակչություն կա։ Je m'appelle Bernard Ribé, je suis né à Marseille, en France, je suis photographe indépendant. Alors, avec mes amis italiens et Robert, nous avons fait de nombreux voyages ensemble, car nous nous connaissons depuis de nombreuses années. Et quand on a décidé d'aller en Arménie, on leur a proposé d'aller en Arménie, nos amis italiens ont été tout de suite d'accord, parce que c'était un pays qu'ils ne connaissaient pas. Et c'est un sujet qui les a intéressés. Et c'est pour ça que nous sommes allés tous ensemble en Arménie. Voilà. Բեռնարդ Ռիբե ծնված Ֆրանսիայի Մարսել քաղաքում ազատ լուսանկարիչ է, քանի որ իր ընկերների հետ շատ ճամփորդություններ է կատարել, շատ գեղեցիկ ճամփորդություններ և Հայաստան մեկնելուց առաջ որոշեցին դիմել իրենց իտալացի բարեկամներին, որոնք ևս համաձայնեցին իրենց հետ միասին գալ Հայաստան։ Mi chiamo Egle Riganti, abito in una città vicino a Torino, sono italiana, mi occupo di ricerca nell'ambito della psicologia generale. Dopo questo viaggio in Armenia posso dire che l'impressione più grande che ho avuto è che si vede che questo paese è appena uscito da una guerra.
Nonostante questo, sia la gente che il governo stanno cercando di portare di nuovo la vita alla normalità, quindi per esempio i giochi panarmeni che si sono appena svolti qui a Yerevan cercano di riportare le cose in una situazione normale. Nel Karabakh però sono ancora molto evidenti i segni che la guerra lascia sia sul territorio che sulla gente. E quello che noi abbiamo potuto vedere è che c'è ancora molto da fare e che la gente ha ancora molto voglia di fare. Էգլիա Ռիգանտի ապրում եմ Թուրին քաղաքի մոտ, իտալացի եմ, զբաղվում եմ ժամանակակից հոգեբանության ուսումնասիրությամբ։ Մեր ճամփորդությունից հետո Հայաստան ես կարող եմ ասել, որ դեռ կան պատերազմի շատ հետքեր այստեղ, բայց կառավարությունը եւ ժողովուրդը նույնպես փնտրտուքի մեջ են, որպեսզի առաջ տանեն երկիրը դեպի լավը։ Օրինակ կարող եմ բերել հայկական խաղերը, որոնք տեղի ունեցան այստեղ Հայաստանում։ Ինչ վերաբերում է Ղարաբաղում, ապա այնտեղ հնարավոր դարձավ տեսնելու պատերազմի հետքերը հենց տվյալ վայրերում եւ ժողովրդի մեջ։ Կարող եմ ասել, որ կյանքը չի դադարում, միևնույն է կյանքը շարունակվում է։ Իմ անունը Կարինեա Դանիելյան, 31 տարեկանից 30 տարեկանից եւի մասնակցել եմ մեր Ղարաբաղի կռիվներին արդեն։ Բացի Մարտունու մեկ Ասկերանի շրջաններից ամեն տեղ էլ եղել եմ, բոլոր մարտերին մասնակցել եմ։ Վերջին անգամ շատ տեղ եմ եկել, բայց վերջին անգամ որ եղել եմ Բաշարաթի կողմերում արդեն Կուբասլոյի շրջանում, դեղ մարտի ժամանակ վիրավորվել եմ, մի անգամից, շարքից դուրս եմ եկել։ Ինչ վիճակում են ինձ հասցրել հիվանդանոց չեմ իմանում, ես միան աչքերս որ բացել եմ, եղել եմ հիվանդանոցում, բայց երևի ամսից շատ։ Նոր արդեն հիշել եմ, որտեղ եմ գտնվում։ 31 տարեկանումս վիրավորվել եմ։ Առաջին բուժօգնությունը ինձ տվել են, скажем так, полевой госпиталь, հայերեն գինիչում։ Полевой госпиталում եմ տվել գերմանության նարալ։ Հետո տեղափոխել են քաղաք Ստեփանակերտ, վիրահատել, Հեբոյան Կարոներ վիրահատել են ժամանակ, Հայաստանից էլ եկել։ 3-4 օրից հետո ինձ արդեն պատմելով եմ ասում, տեղափոխել են Երևան Հանրապետական հիվանդանոց նեյրոխիրուրգիայի բաժին։ Այնտեղ բուժող բժիշկս եղել է Մելիքյան Սամվելը։ Հիվանդանոցում 2 տարի անընդհատ տարել են ինձ բուժման, վիրահատել են, պլաստիկատերացիան են արել, նոր արդեն եկել եմ տուն։ Նրանց հետո ես ոչ մի բուժում չեմ ընդունել։ Ընդհանրապես բուժումներս ես տանը քույրեր գալիս էր իմ բժշկի նշանակումները անում էր տանը, 2 տարի անընդհատ։ Ավելի 3 տարի։ Հետո բուժումս կանգնեցրել եմ ինքս արդեն, անընդհատ դեղերի մեջ չեմ ուզում մնալ։ Վիրավորվել եմ ոտերից, մարմնից բոլոր մասերից ես վերք ստացել եմ, բացի ձախ բեթերից։ Ամեն տեղում եմ ես վերքեր։ Գլխավորը գլուխս։ Իմ բուժումը շարունակելու համար ինչքան ինձ հաղորդել էին իմ ընկերական շրջանս, ընդհանրապես պրոֆեսորները բանը որ ասել էին, ավելի լավ կլիներ, որ իմ բուժումը շարունակվեր, ասենք, Ամերիկայում, բայց որտեղ, չգիտեմ, տեղեր չեմ, ուղղակի ասել են, որ այնտեղ ավելի լավ է բժշկությունը գնում,
գլխի մասնագետների նախոսքս վերաբերում։ Բայց մինչև այսօր դեռ ոչ մի արդյունք չեմ ստացել, դիմել եմ, բայց դեռ արդյունքի չեմ հասել։ Մեր պետությունը արդեն մենք որոշ չափով հասել ենք մեր նպատակին, իհարկե ոչ բոլորով, բայց երևի մի 50%-ը արդեն անցել ենք իմ հասկացողությամբ, թե նրանից հետո մնացած արդեն իհարկե մեր քաղաքագետների հարցնագործն է։ Քաղաքագետները որ ընդունեն ինչ որ ընդունեն լավը ժողովրդի համար, իհարկե ես էլ արդեն նրանց կողմնակից կլինեմ։ Դրանով ես շատ ուրախ եմ, հպարտ եմ, որ ինքս դարապես հայ եմ, որ ապրում եմ մեր քաղաքում, ծնված տեղս եմ ապրում, ճիշտ ավերավորված եմ, բայց նշանակություն չունի, համենայն դեպս ես իմ հողումն իմ առած գործից ես չեմ փոշմանել։ Շնորհավորում եմ մեր բոլոր ժողովրդին, մեր հայությանը, որ այսքան դժվարություններին կարողացանք դիմանալ, դիմադրել եւ երևի կհաջողվի մեզ հասնել մեր վերջին նպատակին։ Այսքան։ Իմ անունն է Ստեփանյան Մխիթար Կամոյի, ծնվել եմ 1972 թվականին քաղաք Սումգայիթում։ Մասնակցել Բերքաձորի ջոկատում, մասնակցել եմ Շուշվա գրավման օպերացիային, հետո մինչև Լաչին այդ ընթացքում հետո վիրավորվել եմ 92 թվականին նոյեմբերի 18-ին Սարուբաբ Սարում էլի մարտի ժամանակ 92 թվականին Այդ ժամանակից մինչև հիմա պարկած եմ, ողնաշարից եմ վիրավորված, մինչև հիմա ես եմ բուժվում եմ։ Լայեր Զաքարի Սաղաթելյան, ծնվել եմ 1931 թվականի Արտաշատե շրջանի Դալար գյուղում։ Արցախյան պատերազմը սկսվելուց առաջի իսկ օրերից ես մասնակցել եմ շարժումը բարձրացնելու, եղել եմ Արցախյան շարժման կազմակերպիչներից։ Իսկ 89 թվականից կազմակերպել եմ ջոկատներ, որոնք եղել են Կորնձորում, Արաուսում, Շահումյանում, Լաչինում, Մարտակերտում, Գյուլիբերդում, Գետաշենում եւ շատ տեղերում, բոլոր ինքնապաշտպանական ջոկատներում եղել ենք։ Ես եթե պատմեմ մի էպիզոդ, մեր ամենադժվարին օրերն եղել է Գյուլիբերդի եւ Մարտակերտի բոյերում։ Հանձինս վերջին բոյերը, որ սկսվել է Գորադիզում, տվել ենք զոհեր, փառք մեր զոհերին, ներկայումս 48 հոգի զոհ ունենք մեր ջոկատից, սկսված առաջին իսկ օրից եղել եմ հրամանատար Արտաշատի երկրապահ կամավորների, Արտաշատի ջոկատի, մինչև 94 թվականին վերջացել է պետերազմը, որից հետո նորից կարիք է եղել դիրքերը պահելու, Գորազի դիրքերը, տարի 8 ամիս էլ ընդեղ ենք եղել դիրքերը պաշտպանելու գործում։ Իսկ որից հետո ընտրվել եմ Արտաշատի երկրապահների նախագահ խաղաղությունը, մինչև այսօր էլ երկրապահին նախագահ եմ։ Մի քանի օր առաջ էլ ընտրվա նորից երկրապահների նախագահ։ Սմա։
անկախության համար որքան պայքարել եմ եւ միշտ էլ պայքարել եմ, ոչ թե մի մասնիկը եւ մասնակից եմ հաշվում եւ շատ ուրախ եմ, որ դարերի ընթացքում առաջին անգամ որ Մանուկյանի գլխավորության Արամ Մանուկյանի գլխավորությամբ ստեղծած անկախությունը, որից հետո տապալեցին, իսկ ներկայումս ես շատ ուրախ եմ, որ Հայաստանը ազատ եւ անկախ Հայաստան է։